Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես Դավիթ Մնացականյանն եմ, հիմնադիր նախագահն Միացյալ Հայաստան կազմակերպության, որը գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում և Հայաստանում։ Այսօր ապրիլի 25-ն է։ Ապրիլի 23-ից մենք իրականացնում ենք 7-օրյա հացադուլ Սպիտակ տան դիմաց, որպեսզի ևս մեկ անգամ հիշեցնենք Ամերիկայի նախագահին՝ Բարակ Օբամային, որ նա մեզ խոստում է տվել երկու անգամ ճանաչել Հայոց ցեղասպանությունը և նույնպես դրժել է իր խոստումը։ Ցանկանում ենք, որպեսզի բոլոր հայերը լինեն միասնական և աջակից լինեն նման ծրագրերին, աջակցեն մեկը մյուսին և այս տարի մեր 100-ամյակը նշելով մենք չավարտենք ապրիլի 24-ի մեր գործընթացը, այլ նոր սկսենք և նոր ծրագրերով գնանք առաջ, որպեսզի աշխարհին տեղեկացնենք, որպեսզի ճանաչեն Հայոց ցեղասպանությունը։ Ողջունում եմ բոլոր հայերին, քաջալերում եմ ձեզ, որպեսզի դուք լինեք միասնական, մեզ հետ միասին, որպեսզի մենք կարողանանք հասնենք մեր նպատակին։ Սիրով, Դավիթ Մնացականյան, Washington DC։